Պարոն Պապոյան, երկու հարց էլ էս արտահանման հետ կապված, արի հո։ Որ երկրներ են արտահանվում հայկական միրգ, պտուղ, բանջարեղեն, ասում են 16 երկիր արդեն գնում է, բայց ավելի շատ է աշխարհագրությունը վերջին նախագծով որ ներկայացնում էիք, հղում էիք արես 16 երկրի։ Հա, դե այնտեղ բաներ կա, որ արտահանում ենք, տարբեր, այնտեղ երկու ծրագիր ունենք, տարբեր, իրականում տարբեր ծրագրերով 25 եւ ավելի երկիր արտահանվել է։ Որ երկրներ են։ Տեսեք, օրինակ Ֆրանսիայի հետ կապված ասում են, հա, լավ է, որ Ֆրանսիայում գործող Նարեկ Կարապետյանն է ասում, Ֆրանսիայում գործող հայկական խանութում ծիրան է վաճառվում, բայց ասում են, դա այս ամբողջ խնդիրը չի լուծելու, ինչ կասեք։ Դե, այսպես ասեմ ձեզ, հիմա այս պահին մեծ հաշվով մենք որպես կառավարություն մեզ խնդիրը լուծել ենք։ Ես, օրինակ, չգիտեմ, մի կիլոգրամ, այ որ չխանգարեք, կպատասխանեմ։ Դուք եթե հիշում եք մեր մամուլում ինչ հոդվածներ կային, թե ինչպես են պատկերացնում, թե ապագայում որքան թափված ծիրան է լինելու գետնին, Դե կներեք, բայց մենք այս տարի ծիրանի բերքի խնդիր ունեինք։ Որքան թափված դեղց է լինելու գետնին, բայց ես որքան գիտեմ, ծիրան չի թափվել գետնին, Քիչ ա եղել այս տարի։ Քչացել, ծաղիկները չեն գնացել, մնաց Լոլիկը չի թափվել, լոլիկը մթերվում է, հիմա վաճառվում է, արտահանվում է նաև։ Երեկ էլ կառավարությունը որոշում է ընդունել, որով այլ երկրից այդ սահմանափակում է կիրառվել տոմատի մածուկի վրա, որը գալիս է Հայաստան, դրա հետևանքով արդեն 4 հայկական գործարան ինձ այսօր տեղեկացրել են, որ ամբողջ լոլիկը դաշտի եւ ջերմոցի, այսինքն այն ինչը որ մթերման ենթակա է, ամբողջ ծավալը կմթերվի եւ մեր գյուղացիներին ուզում եմ ասել, որ Ռուսաստանի սահմանափակումները վերացնել։ Համեշտ, եթե լավ է, պարոն Պապոյան։ Ինչպես նախորդ տարիներին, անցած տարի օրինակ կամ նախանցած տարի լոլիկ չի մնացել 1 կիլոգրամ դաշտերում, այս տարի էլ 1 կիլոգրամ դաշտում լոլիկ չի մնա եւ Զանգել խնդրել, որ ինչու չի մնա, չի մնա այդ պատճառով, որ դրսից ներմուծվող տոմատի մածուկի վրա սահմանափակում ա դրվել 6 ամսով եւ արտահանվող տոմատի վրա եւ տոմատի այդ հյութերի վրա, հյութերի համար կառավարությունը արտահանողներին աջակցություն է տալու։ Ահա այսպիսի քաղաքականությունների շնորհիվ մեր ընդդիմադիր մամուլի ցանկությունները այն է ունենալ տոննաներով թափված լոլիկներ, ծիրան եւ դեղց, այդպես էլ կմնա չկատարված։ Պարոն Պապոյան, կներեք, մի հատ այլ հարց, էլեկտրական Պարոն Պապոյան, ձեր հաղորդագրությունն է մեջ բերում, ոչ Ինչ ենք արել, ինչ ենք արել։ Զանգել եք, ասել եք խնդրել եք սահմանափակումները վերացնենք։ Եթե ամեն ինչ լավ է, Որովհետև չենք ուզում ԵԱՏՄ-ն փլուզվի, ուզում ենք ԵԱՏՄ-ն մնա կառույց։ ԵԱՏՄ-ի մասին ենք մտածում, որովհետև ԵԱՏՄ-ն մեր կազմակերպությունն է։ Էլեկտրական մեքենաների հետ կապված քանի քվոտա է մնացել քաղաքացիները հետ։ Կհրապարակեմ, եթե կհիշեք, ես ամեն ամսվա սկզբնամասում հրապարակում եմ, դինամիկան կպահեմ, օգոստոսի մինչև 5-ը, 7-ը կհրապարակեմ։ Եթե հիշում եք, անցած տարի մարտին սպառվեց, այս պահի դրությամբ կարամ ասեմ, որ օգոստոսի 1-ի դրությամբ հաստատ սպառված չի լինի, այսինքն այն քաղաքականությունը, որը հեշտ չի եղել, որ գնացինք եւ 15,000 հատ բերեցինք, ճիշտ էր, նույնիսկ կարող է պարզվի, որ մի քիչ էլ ավելի քիչ էր, պիտի, բայց հնարավոր չէր, եթե հնարավոր լիներ, չեմ կարող ասել, դա ես ուղիղ պետք է ասեմ, որպեսզի մյուս տարի ունենա, այդենք անցած տարի ունենալու համար մենք սկսել ենք աշխատել գարնանից։ Դրա համար ունեցանք տարեվերջին, դեկտեմբերին, որպեսզի մյուս տարի ունենանք, այս տարի գարնանից արդեն աշխատում ենք, բայց դա չի նշանակում, որ պարտադիր կլինի, որովհետև դա բարդ որոշում է, կոնսենսուսով ընդունվող որոշում է, այսինքն երկրներից որ մեկը չհամաձայնվեց, դա հնարավոր չի լինի։ Հետևաբար ես չեմ կարող ասել, որ կլինի, բայց կարող եմ ասել, որ մենք աշխատում ենք, որ լինի։ Երկրները կարող է չհամաձայնվեն, չէ՞։ Դե դա ձեր մեկնաբանությունն էր, վերջում կտեսնենք մեր աշխատանքի արդյունքը։ Ցեմենտի դուռը փոխելու։ եք, պետական արդեն կառավարմանն է անցել։ Փաշինյանն ասում էր գոմի դուռ է, փոխելու է։ Արարատ Ցեմենտում իրականում շատ բան կա փոխելու, միայն գոմի դուռը չի։ Կառավարման որակը ցավոք գոմի կառավարման որակի նման է կարծես թե եղել։ Այս դա պետք է փոխենք, որպեսզի դառնա ժամանակակից գործարան եւ իհարկե քրեա օլիգարխիկ մատակարարումների համակարգն ենք փոխելու։ Շուտով կտեսնեք։ Երբ նկատեցիք, որ այդպիսի կառավարում է։ Այդպիսին է կառավարում, երբ նկատեցինք, գործողություններ ձեռնարկեցինք, գործողությունների արդյունքներն էլ դուք տեսնում եք։ Դա երբ պարոն Ծառուկյանը քննադատեց իշխանություններին։ Միշտ էլ քննադատել է մեզ։ Պարոն Պապոյան, կներեք, երեկ դուք որ դուրս էիք գալիս կառավարությունից, ասացիք, որ էկոնոմիկայի նախարարության աշխատակցին կնշանակեմ Արարատ Ցեմենտի կառավարիչ, այսինքն նկատի ունեիք, որ անձը, ով նշանակվելու է կառավարիչ, համարվելու է նախարարության աշխատակից, որտեղ հետո որ վարչապետի նախկին խորհրդականը, հա, օգնականը նշանակվեց, այս ձեր ասած միտքը։ Պարոն Գևորգյանը մինչև երեկ էր աշխատում կառավարությունում որպես հանրապետության վարչապետի օգնական, երեկվանից աշխատում է էկոնոմիկայի նախարարությունում։ Եվ ՌЖԴ-ի գլխավոր տնօրենն ասել է, եթե բանից, կառավարումից, հա, հրաժարվեն, մենք մեր բոլոր ներդրումները հետ կպահանջենք։ Այս առումով Հայաստանի Հանրապետությունները վտանգներ տեսնում է, թե ոչ, որտեղ ըստ թղթերի Ռուսաստանը հարավկովկասյան երկաթուղին ավելի ճիշտ Հարցազրույցը չեմ տեսել, չեմ կարող մեկնաբանել, անկեղծ չեմ կարող մեկնաբանել։ Ռիսկեր։ Չեմ կարող մեկնաբանել, երևի իմ գործընկերները, ովքեր համակարգում են տրանսպորտի ոլորտը, չեմ կարծում, վստահաբար ավելի կոմպետենտ են հարցում։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Հասանով,